Լեռնային Ղարաբաղի դեմ ցանցազերծած պատերազմի արդյունքում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական հառուստ հոգևոր եւ պատմամշակութային ժառանգության պաշտպանության հարցը դարձել է հայ եւ միջազգային համընրության մտահոգության առարկան։ Արցախի հանրապետության օկուպացված տարածքներում հայկական հետ կերածնել իրականացվում է մի քանի ուղություններով։ Արաչինը ըստ մշակութաբանի Ադրբեջանը գնում է դրանք անքտիր ոչնչացնելու ճանապարով։ Վերջին օրերին համացանցում տարածվել է հադրուտի շրջանի Վարդաշատ գյուղի զոհված զինվորների շինմակարերի ջարդը։ Ոշակոթողներ կան, շտակագիր, այլ քարեր կան, գերեզմանները նրանք եւալ, բոլորը բացում, նման ոչխազաները վերացվում են կամ երիվի թե վերացվել են արդեն ամբողջ գravel տարածներում։ Բացի հայկական հուշարձանների ֆիզիկական ոչնչացումից ադրբեջանի իշխանությունները շարունակում են հայկական պատմամշակութային ժառանգության հյուրացման փորձերը, մերժելով դրանց հայկական ինքնությունը եւ շրջանառոլով դրանց աղվանական պատկանելությունը։ Մշակութի վաստակավոր գործիչն ասում է, որ այդ մտեցումը կիրառվում է, է այն հուշարձանների նկատմամբ, որոնք թվագրվում են ոչ թե 18-րդ դարը։ Ուզում են ասել, որ 18-րդ դարից հետո են հայերastype հաստատի, ոչ թե մինչև էլ բոլոր ինչ որ կա, դրանք አልբանական են։ Եվ դա կապ չունի խաչքարներ են, եգեկղեցիները ողանկային։ Իսկ վերջին ժամանակներս արդեն առանձին բանական համալիրներ, այդում նաև մասնավորապես Շուշի ռազմավարական շեշտ եկեղեցին դադիվանք եւալն համարում են որպես ուտիական։ Պատմամշակութային ժառանգության յուրացումը Ադրբեջանն իրականացնում է նաև դավանաբանական առումով։ Անտեսելով բոլոր հայկական արձանագրությունները, Շուշեի կանաջջամ եկեղեցին լրիվ ավերվել է եւ վերականման անվան տակ այն վերածվում է ուղափար եկեղեցու։ Մշակութային ժառանգության պատկանելության խեղաթյուրումն ու յուրացումը հատուկ է մահմեդական եկվոր ոչ բնիկ ժողովուրդերին նման փաստեր շատ կան Թուրքիայում արևմտյան Հայաստանում երբ քրիստոնեական եկեղեցիները վերածվում են մսկիթների ասում է Սլավա Սարգսյանը պատմության բռնայուրացման մշակութային ինքնության ոչնչացման կրոնական անհանդուրժողականության օրինակ է նաև Բերձորի Սուրբ համբարձման եկեղեցին մսկիթի վերածելով ադրբեջանի քայլերը պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության ներկայացուցիչը հերքում է ադրբեջանի ղեկ վարի ստահոթ հայտարարությունն առայն թե Արցախի հանրապետությունում եղել է 67 مسجد, որից 64-ն ավերվել է։ Իմ կողմից Արցախի հանրապետությունում մահմեդական հուշարձաններն ամբողջությամբ հաշվառվել են, ասում է Սլավասարքիսյանը։ հեղափոխական Ադրբեջանից սկսած Խաշաթաղի եւ Կարվաճարի շրջաններում մահմեդական مسجدներ չեն եղել։ Այն դեպքում, երբ այդ նույն շրջաններում 14 բանական համալիր կա, չարշված եկեղեցիները մայ տարածաշրջանում եթե նույնիսկ մենք ավելացնենք նախիջևանում գտնող مسجدները 25 հատ مسجد կա նախիջևանում եւ գումարենք նաեւ քուր գետի աչակնի ամբողջ տարածքի مسجدները գանցակո, բանով եւ այլն 67 مسجد չկա մեր տարածքում մեր տարածաշրջանում ընդհանրը կա 20-ի 26 հատ مسجد որ դիտում ե որպես مسجد ես դրա մեջ չեմ ներառում նաեւ մահմեդական աղօթատները որոնք Արտական շարժման ազդեցությամբ՝ ցույց տալով որ դա իրենց քաղաքներ, խոսքը Շուշիի մասին է, այնտեղ 4 մսգիթը դարձավ 18: Ադրբեջանական ռեժիմը տարիներ շարունակ համակարգված ոչնչացնում է հայկական մշակութային ժառանգությունը եւ էթնիկ ատելություն քարոզում հայ ժողովրդի նկատմամբ: Ադրբեջանական իշխանությունների մշակութային ցեղասպան քաղաքականությունն արդեն հանրահայտ փաստ է: Գոհարուստամյան Արտավազ Գրիգորյան, օր լարատվական: